Сердце Кароспита Карча билось в унисон с сердцами армян всего мира. В нем звучали голоса сотен тысяч замученных и потерявших родину предков. Для него Карабахская война стала местом сражения прошлого с будущим, битвой между смертью и возрождением. Ворпес март пайцар дебк. Он бохчуин хокхов марнов дверват азгин ев хайриникин. Պատին նկարից են ֆիդայիների նկարներից իջածցից հերոս արևի պես է ինքը։ Կարո Քախքեջյան, Սպիտակ Արչ, Խաչակիրներ ջոկատի հիմնադիր ու հրամանատար։ Միացյալ Նահանգների քաղաքացին Արցախում մարտնչում էր հանուն վերածնված անկախ Հայաստանի, հանուն մոխրից հառնած հայ ժողովրդի, որ ոչ թե իր դառը ճակատագիրն ու կորուստներն էր ողբում, այլ հաղթանակներով հպարտանում։ Մի պատրաստական նվիրական անձնավորություն, որ եկել էր հայրենիքին տալու, ոչ թե հայրենիքին ստանալու։ Իրա մոտ մի հատ արևի բան կար, էներգիա կա, որ սաղից գարավում էր, բոլորից գարավել է ինքը։ Եկել է մեզ առաջերտի, մեզ էր գարավել, հետո սկսել բանը, տարածքներ ազատագրել։ Կարոն կարող էր նաև մեր հայրենիքը շատ հեռվից սիրել, Ամերիկայում ապրել, օգնություն ուղարկել, և առ այսօր այդ օգնությունը իր համար դարձնել մեծ փառք և կարիերա կարար դարձնել, բայց այդ մարդը որոշեց անձամբ մասնակցել։ Мог ли не мечтать о своей настоящей родине мальчик, который жил в разных странах мира, но ни одна из них так и не стала ему домом. С этой мыслью Каро жил с самого детства. Каро Քախքեջյանը ծնվել էր 1962 թվականի մարտի 24-ին Հալեպում, խոշոր ձեռներեց Հայկ Քախքեջյանի ընտանիքում։ Հետագայում Հայկը կնոջ Անահիտի և 4 երեխաների Կարոյի, Դրոյի, Քրիստափորի և Աղավնու հետ տեղափոխվեց Լիբանան։ Հետո ընտանիքը ապրեց աշխարի տարբեր երկրներում, Եվրոպայից մինչև Աֆրիկա։ Վերջապես հաստատվեցին Միացյալ Նահանգների Ֆրեզնո քաղաքում։ Մեկ երկր մյուս երկրի դարբեր դպրոցներ, դարբեր լեզուներ։ Արմենին должен уметь сражаться, чтобы быть готовым к защите своего дома. Этому учили Каро и его дед и отец. С этой мыслью Каро еще подростком взялся за оружие и защищал армянские кварталы Бейрута во время гражданской войны в Ливане. Լիբանանյան քաղաքացիական պատերազմի եղել է մի ժամանակ, որ զենք բռնել է։ Կարոյի պապենական տները մնացել էին Արևմտյան Հայաստանում, Մուշում ու Կիլիկիայում։ Քախքեջյանների տոհմի գլխավորին Սահակին դեռ երիտասարդ տարիքում Ասլան Արյուծ էին կոչել իր ուժի և խիզախության համար։ Ասլան պապը մինչև վերջին հնարավորությունը թուրքերից պաշտպանել էր Կիլիկիայում գտնվող իր տունը։ Նրա որդին Հայկը երազում էր վերադարձնել պապերի կորցրած հարազատ օջախը և Դրոյի թիկնապահն էր եղել։ Ինքը Սփյուռքյան այդ գազմագերբություններում մեջ եղել է, ասենք համասկային բարախումբի մեջ փոքրուց եղել է հոմենտ մենական սկավուտ, քայլիկ և այլն, այդ ասկային դաստիրակությունը հոր կողմից իրեն շատ ուժեղ դրվել է։ Если первое поколение беженцев старалось просто спасти своих детей, второе – обустроить и наладить жизнь, то третье поколение, которому принадлежал Каро, мечтало о восстановлении справедливости. Իրա ամենաուժեղ դաստիրակություններից մեկը եղել է իրա բաբը, դադը, որոնք եղերն են դեսել, սովորացրել են հայրենիքի գարոդը, լավ հայելները, քրիստոնեական արժեքներ։ Կարոն փայլուն կրթություն ստացավ Գերմանիայում, ինժիների մասնագիտություն ձեռք բերելով, բայց իր մեջ մարդիկ էր դասյարակում։ Նա հիանալի մարզված էր, գերազանց կրակում էր, ուսումնասիրել էր զենքի շատ տեսակներ և մարտավարություն։ 8 լեզու գիտեր, 2 բարձրագույն կրթություն ուներ, մանկուց դաշնակցական էր, դաշնակցության գաղտնի բանակի անդամ էր։ Без Каро не обходилась ни одна манифестация армян в Калифорнии, ни одно мероприятие, посвященное 24 апреля. Именно от Каро Кехкеджан, его близкий друг, знаменитый актер и будущий губернатор Калифорнии Арнольд Шварценеггер, узнал об армянах и их трагической судьбе. Ասի ինչ Շվարցնեգեր, ասեց Արնոլդ Շվարցնեգերին, ասեց մենք միասին ենք սովորել և ամեն անգամ, որ հետ են գնում, ինքը ինձանից հարցնում է ինչ ա կատարում, ոնց ա կատարում և շատ հետաքրված ա կուզեր, որ մի անգամ գար Արցախ, նամակ էր բերել ինքը Շվարցնեգերից, որ ողջունում ա, պատրաստ ա գա և այլ ու այլ։
Հոյակապ ինժեներ եւ հաջողակ գործարար Կարոն հիանալի ծաղրանկարիչ էր, գերազանց երգում էր, պարում, շփվող էր, սրամիտ, կարողանում էր հմայել մարդկանց։ Նա ուներ այն ամենը, ինչի մասին կարող է միայն երազել սովորական մարդը, բայց Կարոն այլ բաներ երազում։ Սիրում մեծ բուն Ֆրեսնոյում, ուներ ցիեր, ուներ սպորտալ մեքենաներ, ուներ զենքերի կոլեկցիա, քրկասեր էր, ուներ մեծ գրատարան։ Как должно было замереть сердце Каро, когда он узнал о начале Карабахского движения? И какая боль пронзила его, когда на Армению обрушилось Спитакское землетрясение? Ժամանակ երիտասարդներ բոլորս հետաքրքրված էինք, թե ինչ է գադարվում հայրենիքի մեջ. Каро Кахкеджан принимал активное участие в поддержке пострадавшей от землетрясения Армении. И когда в сентябре 91-го представилась возможность, он со своей невестой Маро сам повез в Ереван очередную партию собранной им гуманитарной помощи. Арснацуи хет Саят Новаи поготаев кайлелис, Карон Ханкарц ми уазик тесав, вори меч настацейн камуфляж хакац морукавор зимват երիտասարդներ. Կարոն կանգնեցրեց նրանց, հարցուփորձ արեց, ովքեր են եւ ուր են ուղևորվում, ու նրանց հետ գնաց նոեմբերյան։ Այստեղ մասնակցելով մարտական գործողություններին, նա վերջնականապես հասկացավ, ինչ է կատարվում հայկական հողում, իսկ գլխավորը, ինչ պետք է անի ինքը հիմա։ Ընկերուհին դեմ կգնա, դսե մենք եկել ենք երկրաշարժի կոդի դերտանք, ոչ սահման։ Եվ Կարոն մտարնա իր ընկերուհին մադանին հանելով գտա, դսե Մարո ջան, Հետ այսու ես ամուսնանում եմ իմ հայրենիքին։ Это был всё ещё Советский Союз. И у гражданина США Каро Кахкеджана закончился срок визы, и ему надо было вернуться в Америку. Там он не стал терять время и вместе со своим лучшим другом и единомышленником Шаге Аджемяном решил создать свой отряд и отправиться воевать в Карабах. Георгий Денгернер Хавакац Ирдана Վիդեոներ ցուցադրեց այդ նոյեմբերյանի Աֆոյի խմբի հետ սահմանամերձ այդ ինչ որ նկարահանել է եւ ասավ դղեկ ասավ մենք պետք է խումբ կազմենք գնանք հայրենիքին օգնության Каро и Шаге решили отвести в Карабах партию помощи и на месте определить что к чему Был апрель 92-го Советский Союз уже распался а в Арцахе шла настоящая война Ինչ որ գարանք դարել էինք դրեկին բաժանել ենք, մենք մեր աչքով տեսանք, նկարահանեցինք, համոզվեցինք, ինչն է բագասը։ Ամերիկայից գալու ճանապարհին ինքնաթիռում նրանք ծանոթացան Պարքև Սրբազանի հետ, որին արդեն լավ գիտեր ողջ աշխարհի հայությունը։ Կարոն Սրբազանին պատմեց իր ծրագրերի մասին եւ խնդրեց օգնել։ Այդ օրվանից Պարքև Սրբազանը դարձավ նրա հոգևոր ուսուցիչը, խնամակալն ու հովանավորը։ Ես ու Կարոն Ֆրեսնոյեն մեծ թուղթ էինք վերցել։ Ֆրեսնոյը եկեղեցուց, թե մենք եկեղեցու անդամներ ենք եւ մարդասիրական օգնության նպատակներով ուզում ենք Արցախ անցնել։ Սրբազանին մոտեցանք օտանավի մեջ, երբ տեսանք Փարիզեն Երևան, մոտեցանք այդ թուղթը ցույց տվի ես, Սրբազանը գարտաց, ասաց՝ «Դրակ, սա ճիշտ խոսեք, դուք եկեղեցականի դեմք չունեք, ոչերնի դուրիշ է, դուք ասեք ինչ եք ուզում, ես կօգնեմ»։ Եկա Երևան, տարա Էրեբունի օթանավակայան, նստեցեցի ուղղաթիր, նամակ գրեցի, ասեք կգնաս ուղիղ կամանդոսին կտաս այս նամակը։ Ամեն ինչի իր համար նոր էր։ Եթե փորձում էր ինքը ամեն ինչին, ամեն մարդուն եւ տեղանքին, ընդհանրապես Արցախ աշխարհին նայում էր ուսումնասիրելով։ Вернувшись в Америку, Каро стал готовиться к переезду в Карабах. Теперь уже навсегда. Он продал все свое имущество и на эти деньги закупил то, в чем нуждался воюющий Карабах. Урах, урах, асец бор, ес. Тонас сахилем, мекенас сахилем, инч кам порка, ас май саме инч харин дэр. Ев, ес петкайн, нупатак ис хаслем, джокат ем узым ставцем. Каро был глубоко верующим человеком. Для него понятия христианства и Армения были неразрывны. И он считал, что лишь обладая истинной духовностью, можно добиться той великой цели, к которой устремился его народ. Свой отряд Каро решил называть крестоносцы. Որոշեցինք, թե ինչ դնենք այդ խումբի անունը. Շատ անուններ ես առաջարկեցի, բայց Կարոն ասեց, «Արի, ասես խաչագիրներ դնենք»։ Եվ ոչ թե որովհետև մենք իսլամի դեմ ենք, այլ բաբական եկած խաչագնդվող մարդիկ ենք, խաչանող, Աստծո հավատացող։ Ջոկատի հավաքագրումը տեղի էր ունենում Երևանում։
Կարոն անձամբ էր ստուգում յուրաքանչյուր թեկնածուի։ Կարոն ճակատում ընտրում էր ֆիզիկապես առողջ տղաների, ձիգ տղաների եւ ամենակարևորը նվիրյալ տղաների, որոնց մոտ ազգային գաղափարախոսություն առաջնահերթ է։ Խաչակիրներ ջոկատը մեծ չէր, ընդամենը երկու տասնյակ մարդիկ, բայց այնպիսի ուժեղ տպավորություն թողեց, որ այն Ղարաբաղի պաշտպանության կոմիտեի հատուկ նշանակության ջոկատ դարձրին։ Ջոկատի կնքահայրը դարձավ Պարքև Սրբազանը, իսկ լավագույն ընկերն ու օգնականը Համարասի Արթուրը։ Պարքև Սրբազանն էլ տեսնելով, որ մենք հավատքով զինվորներ ենք, ազգին նվիրված մեր եկեղեցու, մեր առաքելական եկեղեցու զինվորներն ենք, որոշեց, որ ինքը ջոկատը պետք է կնքի։ Այդ զինվորական եւ այլն, այդ գաբերի պաշտպանության նախարարության եւ այդ ամեն շրջաբադի հետ մեր գաբը եւ միջոցը եղել էր Արթուր Ալեքսանյանը, Համարասի Արթուրը։ Կարո մեջտալ ատոմ նեկогда независимая Армения будет иметь свою сильную армию. И свой отряд он старался сделать таким, какой хотел увидеть армянскую армию будущего. Արաջին հերթին ճոգադը պիտի գուզիկ չգանքներ, ցերկը կրբանը չտներ, շեմուշկա պիտի չչերտեր, ժամոն պիտի չժամեր, ծխախոտ պիտի չծխեր, ժողովուրդը որ մեզ նայ պիտի հբարձանա դասը, վախ, այսպես դղեկ ունենք, այսպես դղեկ ունենք, այս ուրեմն մենք պատերազմը հաղթելու ենք։ Ըստ իր երազանքների պետք էր կազմավորել կանոնավոր հայկական բանակ, իսկ այդ հայկական բանակի սկիզբը դնողները, հիմքը դնողները, այդ բոլորը մեր ուսերին պետք է լիներ։ Շատ էր գուկային մոդենային մեզ գասեին, դուք տաշնակցությունից եք, գասեինք չէ, ասալայից եք, չէ, դուք ներքին զորքերից եք, չէ, բա ով եք, ինչ եք, գասեինք մենք հայ զինվոր ենք։ Խաչակիրներն իրենց գոյության առաջին օրերից պարուրված էին գաղտնիության քողով ու լեգենդներով։ Ջոկատն իսկապես կատարում էր պաշտպանության կոմիտեի գաղտնի առաջադրանքները։ Միշտ հետախուզական գործողություններ, դիվերսիոն գործողություններ եւ մարզական գործողություններ են մասնակցել ենք մեր ուղղությամբ, ինչ որ քննիր, որ հրավատարությունը դրել։ Փոքրիկ ջոկատ էր, բայց ես ասեմ, որ կատարումին իրենք շատ մեծ խնդիր էին կատարում։ Գնում էր տանկեր էր պայթացնում, բետերներ, մի քանի ճշնամի, ականապատում էր, այսպես գիտեք, 2-3 հոգով գնում էին, շատ խիզախ գործեր անում գալիս էին։ Չնայած 92-ի ամռանը ամենածանր օրերին Ադրբեջանը հարձակվում էր ամբողջ ճակատով, խաչակիրներն իրենք էին ճշնամու վրա հարձակվում։ Խարվաճարի ազատագրումից շատ առաջ Կարոյի մարտիկները մի քանի հարված հասցրին այնտեղ տեղակայված զորքերին։ 92-ի աշնանը ջոկատը մարտնչում էր հակառակորդի թիկունքում, որը փորձում էր փակել կյանքի ճանապարհը Լաչինում։ Խիզախ խելակորուստ գիտե գործողությունների մասնակցեց։ Եվ միջև այսօր էլ գրեթե դրանք շատ-շատ գործողություններ, որտեղ ինքը 2-3-4 հոգով էր մասնակցել, միջև հիմա գրեթե գաղտնի են մնում։ В июле и августе 92-го отряд Каро блеснул своим боевым мастерством в боях у Ванга и Чилдрана. Знакомство с крестоносцами азербайджанцам обошлось потерей танков, бронемашин и десятков солдат. Пацы гранатами из Макеля автоматной республики, это не то есть очень шикарный мастер. Чанты вор пакетчик, вот каракетцин пулеметный лист арбелево чунерев, это на ханчетцине, чёрт танка тавмело, некелике, зоэр. Առաջին անգամ ես տեսա, որ մարդ զինվոր հրամանատար հրաման տվեց բոլորը ոտքի ու դաշտի միջով, բաց դաշտի միջով հարձակվեցինք ընդհանուր։ Ես առաջին անգամ զգացի, ինչ բան է, դու լինես բաց տարածքում, հակառակորդը թաքնված ու հարձակվես նրա վրա։ Դա Կարոյի համարձակությունն էր, բնականաբար մենք էլ նրա հետ միասին շխթայով հարձակվեցինք ծորենի արտի միջով դեպի անտառ։ Մարտի ընթացքում մենք ունեցանք երկու թեթև վիրավորներ, բայց հակառակորդը 20-ից ավել դիագներ բաց թողեց մարտադաշտում։ В этих боях Спитак Арч, так Каро прозвали его боевые товарищи, отличился не только командирским талантом. Он проявил себя как боец невероятной храбрости и мастерства. И в каждом бою Каро надевал косынку своего деда Аслана, как талисман, как знак завещанной ему боевой доблести. Если Карапахи мечеты носили Спитак Арч, или модик Ангернера, спирки меч, касаин Аслан Гару, Аруц Гару. Իսկ ավես արույց ասիրներ,
ամեն ինչ փորձում է առաջի հերթին ինքը անի։ Երբեմն պետք կանենը, ասենք, զինվոր ուղարկի ինչ-որ ուղղությամբ, հանձնարարությամբ, ինքը անձաբիր գնում, իր հետևից է կանչում։ Մենք ցանկացած մարտից առաջ կամ մարտի ընթացքում երբևիցե մեր մտքով չեր անցնի, որ կարողա վիրավորվենք կամ զոհվենք, որովհետև մեզանից առաջ կարող էր գնալ։ Իր հետ բերել էր մի հատ գլխի թաշկինակ լաչակ, դա իր ասլան պապու, որ ֆիդայի էր։ Իր լաչակն էր բերել, միշտ մարտի ժամանակ մտնելուց լաչակը կապում էր, և իր ասլան պապիկի այսպես մի հատ խանչալուն էր, որով իր պապը կռվել էր, բերել էր պատերազմը, և խանչալը և այդ լաչակը միշտ իր հետ էր։ Մի օր արավոտ գանուխ ելանք, արավոտ գանուխ դուրսը ցույն ցուրտ, կնացել է, դգլորացել է, ցույներով լողանում է, մեկը դղեք, սպիտակ արջում, բան է անում, մնաց սպիտակ արջում։ Մարտերի դաթարներին Կարոն մեկնում էր Միացյալ Նահանգներ, Ամերիկա հայերին պատմում ճշմարտությունը պատերազմի մասին, Ղարաբաղի համար օգնություն էր հավաքում։ Ոչ մեկը չէր հավատում, Սփյուռքը մանավանդ չէր հավատում, որ մեր մոտ լուրջ պատերազմներ եկան։ Բայց Կարոն իր պահվածքով գնալով, գալով, տանելով ինֆորմացիա, այնտեղ մարդկանց բացատրելով, նեղ էլ արթնացրեց։ Հայրենիք ասած իր համար ամեն ինչ էր, և դրա համար ոչինչ չէր խնայում, երևի իր վերջ ունեցվածքն էլ իր հետ բերել էր, թե զենքերի գիշերային նչնեիվի գինի, լազերային բրիցելներ, մեր զենքեր ավտոմատները այնքան էր լցված, որ մարդիկ կային հին կրող զինվորներ, որ չէին ճանաչում, ասում էին, ես ինչ զենքա, բայց սովորական կալաշնիկով ավտոմատ էր։ Նախապատրաստվում էր ամենակարևոր ու պատասխանատու գործողություններից մեկը՝ Մարտակերտի ազատագրումը։ Խաչակիրները պետք է մխրճվեին թշնամու առաջավոր դիրքեր, գրավեին դրանք և բացեին գրոհող մյուս ճոկատների ճանապարհը։ Երեք անգամ այդտեղ մերոնք փորձ են կատարել բարձունքները ազատելու։ 100 հոգով, 120 հոգով, 150 հոգով հարձակվել են, զոհ ու վիրավորներ գրվել, հետ են քաշվել։ Որոշել էր, պետք է ազատագրենք Մարտակերտը, ուրեմն պետք է ազատագրենք, առանց որևէ հետադարձ հայացքի, ինչ կլնի, ոնց կլնի։ Մի օր արավոտ գանուխ գանչեցին Գարոյին, գնաց, վերադարձավ, ասեց, դղեկ ասեց, այսօր պատրաստ, հունիսի 25-ն էր, հարձակվելու ենք, վերջ, ազատագրելու ենք Մարտակերտը, թեմի բարձունքները վերցնելու ենք։ Задача непосильная для целых батальонов могла смутить кого угодно, но не Каро. Песнями и танцами поднимали свой боевой дух крестоносцы. Это было их традицией, что помогало им побеждать. Ничего мутного не было, артен харунг ենք վարել, թե եղա, մի հատ դողոլ ունենք, սկսեցինք նվակել, հայրենասիրական երգեր երգել։ Հենց որ ասում էր, վաղը մարտի պիտի գնաս, ուրախանում էր, որ պիտի գնա պատերազմի մասնակցի, և երգերով մատնում էր ճակատամարտ։ Գարոն, ագատահոլ թորքս, իրվայ հենց, ագատահոլ թորքս, իրվայ հենց։ Հունիսի 26-ի վաղ առավոտյան 8 խաչակիրներ գրոհեցին բարձունքը։ Հարվածն այնքան հանդուգն էր, որ ադրբեջանցիներին թվաց, թե իրենց վրա մի մեծ ջոկատը գրոհել, և խուճապահար նահանջեցին, իսկ եթերում հնչեցին Կարոյի խոսքերը. «Բարձունքը վերցված է, սկսեք գրոհը», բայց ինչ-ինչ պատճառներով օգնությունը ուշացավ։ Մուտի մեջ իրենց թվացել է, թե մի 100-200 հոգին թափանցել, ներխուժել է իրենց դիրքերը, իրար վրա էին գրագում։ Կարոյի մոտ մի սկզբում կար, եկատեսը հաղթեց իր մոտ մի բան, որ պետք է արվեր, այդ անպայման պետք է արվեր։ Что должны были испытывать враги, когда поняли, что их обратило в бегство горстка бойцов. Но даже теперь они не решались атаковать крестоносцев, а стали поливать их снарядами и снайперским огнем. Двое из бойцов-крестоносцев получили ранения. Патроны были на исходе, а помощь все не шла. Ну, сапацин тюркера, это иренс егров тюркиец. Артен, наюм, энэспес, иренс тем марчика. Норен, хасканум, хелкиен, энгдум, те փոքրիկ մի խում ներխուժել է իրենց ստիրքերը։ Կարոյին սպիտակ արջ էին անվանում նաև սպիտակ հագուստ սիրելու համար։ Սպիտակ էր զրահաբաճկոնը, որը Կարոն հագնում էր մարտում, բաց գույնի էր և պապի գլխաշորը, այդ նշաններով թշնամին նրան հետամուտ եղավ։ Մեր դիրքերն էլ հենց էլ բաց էր, հենց այդ պահին, որ Պողոսյանի հետ պետք է արդեն Արտուրի հետ մոտիկնայինք, երևի մի 30-50 մետրի տարբերությամբ, արդեն ռացիան վեկալեց
իշխանը ու ասաց, որ խփեցին կարոյին։ Գարոն, փամփուշ չի գա, գրանատ չի գա։ Գլուխը բարձրացնում է, որ մի հատ մուխա խփի։ Մի դեր թուրքեր մոդենում են, մուխա է ուզում խփի։ Այդ ընթացքում թեմից սնայպերը ճիշտ ջագադին է խփում։ Ջագադին է խփում եւ Так в бою с оружием в руках и непобежденный пал Спитакарч. А его бойцы не отдали высоту. И, наконец, на помощь пришли бойцы Шушинского отдельного батальона, услышавшие по рации призыв крестоносцев. А еще через 3 часа армянские отряды вступили в освобожденный Мартакерт. Ինչպես մեր շատ շատ հերոսներ կյանքը ավարտեցին, բայց ավարտեց մարտի դաշտում մենակ այդ բլուրը պահելով։ Ստացվեց, որ մենք հաջող փայլուն օպերացիա իրականացրեցինք, բավականին դժվար է եղավ եւ այդտեղ մեծ կորուստ ունեցանք, կարոն զոհվեց։ Թաղումից յետք նորից գնացինք, այդ նույն թիրքերը նկարահանել ենք, մոդից մի հատ նայել ենք։ Շեֆիլյանի ժիրայրի դղեկներին այդտեղ գանկնած, ասին հալալաց ես, 48-ը թուրքի տիակ են քանել էստեղից, 2 հատ դպտանոտ են թողել, փախել են թուրքերը։ Ջոկատի տղաները, վերջում Արթուր Պողոսյանն էր ղեկավարում, փայլում մինչև պատերազմի վերջ օրերը Ղարաբաղից դուրս չեկան, մինչև վերջ իրանք կարոյի պատիվը անոնը բարձր պահելով, իրանք մինչև վերջ շունչը կռվեցին։ Եվ իրա զոհվելուց հետո շատ շատ գործողություններ արեցինք եւ փառք Աստծո պատվով, ոնց որ արժանի էր մեր հրամանատարին պատվով, ամեն ինչը տեղ-տեղին արեցինք, մասնակցեցինք մինչեւ վերջ։ Կարոս Պիտակարչը պահարանիլի Վերիվանե, նա Երաբլուրը, այվո սերցը նավսիգդա աստալս в Карабахе, նա той святой земле, за которой сражался и отдал свою жизнь крестоносец Каро Кахкеджан։ Չի եկել հերոսանա, ինքը եկել է հերոսացնի հայազգը, ինքը եկել է ստեղծի մի հատ ծար, որի պտուղները պետք է հերոսներ լինեն անմիշտ։ Շատ էր սիրում Մասիս Սարը եւ միշտ ինձ ասում էր, սա փազը, բարձրանա մի օր Մասիս Սար եւ իմ ձեռքերով հալացնեմ Մասիս Սարի ձները։ Սպիտակարչը ни раз говорил, что он не умрёт, что он будет жить на прекрасной земле Արցախը, которая стала его земля обетованная, его великая Армения от моря до моря. Եթե ես երկիրը գործուցեցինք, ես իմ ասկանունը փոխելու եմ։ Շատ մեծ հավատքի տեր մարդ էր, մեծ երազանքներ ուներ Հայաստանի հանդեպ եւ ասում էր, ես պիտի մնամ Երևանում կամ Արցախում ապրեմ, իմ հայրենի հողում։ Կարոն հանճարեղ մի հատ աֆորիզմ ուներ, իմ կուսակցությունը իմ ժողովուրդն է։ Կարող էդ խոսալով միշտ հասկանում էի, որ ինքը Արցախ չի եկել եւ ինքը Հայաստան չի եկել, ինքը մեծ հայկն է եկել, ծովից ծով Հայաստան է եկել։ Կարո Քախքեջյանը հետ մահու պարգևա դրվել է Արցախի մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով եւ արիության համար մեդալով։ Նրա հուշարձանը կանգնեցված է Երևանում եւ հուշարձան է բացվելու նաեւ զոհվելու վայրում՝ Մաղավուզում։ Սպիտակ արջը լեգենդ դարձավ, գեղեցիկ ու իրական։ Նրանով պետք է հպարտանա յուրաքանչյուրը, ով իրեն հայ է համարում այս հողի վրա։ Կարոյի անունը ոսկե տարրերով մտավ Արցախի պատերազմի մեջ, որպես լեգենդ, որպես հերոս, որպես հայրենիաց պաշտպան, կատարյալ նվիրյալ, սիրով եւ անվարան Կարո Քյակեջյանի անունը կդնեի այն ոսկե մատյանում, որը կոչվում է հայրենասիրություն։ Սպիրկի մեջ Կարո Քախքեջյանը ճանաչված է որպես սպիրկահայ երիտասարդ, ինքը մեծ շրջապատ ունի Հալևեն միջև Բեյրութ, Բեյրութեն միջև Ամերիկա, Եվրոպա, բոլորը իրեն ճանաչեն սպիրկի մեջ։ Ինքը մեր համար ամեն ինչ էր, հերոս էր, ես կասեի ինձ հերոս էր, որ ավակ որդու անունը հենց Կարոյ եմ դրել։ Ինքը կյանքով էր հերոս, ժողովրդի կոչված հերոսն է, ազգային հերոսն է։ Մենք պարտավոր ենք հերոսներին սիրել, պարտավոր ենք հերոսներին արժևորել, որ վաղն էլ հերոսներ ունենանք այս երկիրը պահելու, պաշտպանելու համար։ Շնորհակալություն քեզ, Կարո Քախքեջյան։ Կարո Քախքեջյան,
светлый и яркий, мужественный и самоотверженный. Он жил и сражался во имя армянской мечты, во имя своих предков и будущих поколений. Он стал воином возрождения своего народа, его символом и легендой. И поэтому он герой. Hey! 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 Hey!